Ողջույն սիրելի երկրորդ դասարանցիներ, շարունակում ենք դասապատրաստման աշխատանքները։ Մաթեմատիկայից այսօր կանցնենք բաժանարար և պատիկ հասկացությունները։ Գիտելիքների սրահում հանդիպում ենք բաժանարար, պատիկ հասկացություններին։ Նայում ենք 12 ուլունք է, կապույտ գույնի ուլունքներ են։ 12 ուլունքները 4-ական բաժանվել են։ 12-ը բաժանել են 4-ի և ստացել են 3 խումբ։ Նշանակում է, եթե 4-ը կրկնենք 3 անգամ, կամ 4-ը որպես միատեսակ գումարելի 3 անգամ կրկնենք, կստանանք 3 անգամ 4, որը հավասար է 12-ի, ստուգենք 4, գումարած 4 հավասար է 8-ի, 8-ին էլ գումարած 4 հավասար է 12-ի, կամ 12-ը 4-ական, եթե բաժանենք, կստանանք 3 խումբ։ Այստեղից հետևում է, որ 12-ը 4-ի եռապատիկն է, եռապատիկ նշանակում է կրկնել 3 անգամ։ Կարելի է սովորեցնել, որ կրկնապատիկը կրկնում ենք 2 անգամ, քառապատիկը կրկնում ենք 4 անգամ, հնգապատիկը կրկնում ենք 5 անգամ և այլն։ 12-ը 4-ի պատիկ է, այսինքն 12-ը բաժանվում է 4-ի, 4-ը 12-ի բաժանարար է։ Այժմ բանավոր կատարում ենք 115 առաջադրանքը, օգտվելով նկարից ասա, թե տրված թվերից յուրաքանչյուրը 3-ի քանի պատիկն է։ Տեսեք, եթե 3 ուլունք է և 1 խումբ է ստացվել, ուրեմն 1 անգամ 3 է սա։ 6-ը 3-ի կրկնապատիկ է, 2 անգամ 3 հավասար է 6-ի։ 9-ը 3-ի եռապատիկն է, 3 անգամ 3 հավասար է 9-ի։ 12-ը 3-ի քառապատիկն է, 4 անգամ 3 հավասար է 12-ի։ 15-ը 3-ի հնգապատիկն է, այսինքն 5 անգամ 3 հավասար է 15-ի, 6 անգամ 3 հավասար է 18-ի և 7 անգամ 3 հավասար է 21-ի։ Կարելի է այս թվերին ուշադիր նայել երեխաներ և աչքերը փակելով հիշել թվերը 3, 6, 9, 12, 15, 18, 21։ Կարելի է դժվարացնել առաջադրանքը, առաջարկել նվազման կարգով ասել թվերը 21, 18, 15, 12, 9, 6, 3։ 116 և 117 համարները կատարում ենք բանավոր։ Ասեք մի քանի թիվ, որոնք 5-ի պատիկ են։ 5-ի պատիկ են այն թվերը, որոնք վերջանում են կամ 5 միավորով, կամ 0 միավորով, երեխաներ։ Օրինակ 5-ը, 10-ը, 15-ը, 20-ը մեզ կօգնի, երբ մենք հնգյակներով հաշվում ենք մինչև 50-ը աճման կարգով և նվազման կարգով հիշում ենք այդ թվերը և ասում ենք, որ դրանցից յուրաքանչյուրը 5-ին պատիկ թվեր են։ Ասում ենք մի քանի թիվ, որոնք 20-ի բաժանարար են, այսինքն 20-ը ոչ թվերի վրա է բաժանվում, երեխաներ, այսինքն եթե ունենանք 20 ուլունք, քանիական կարելի է դրանք բաժանել։ Երեխաները այս ընթացքում բազմաթիվ արտահայտություններ են կազմել և հիշում են, որ 20-ը պատիկ է 10-ին, 2-ին, 4-ին, 5-ին։ Առաջադրանք 119-ը։ Լրացրու պնդումները օգտագործելով բաժանարար պատիկ բառերը։ 20-ը 4-ի պատիկն է, 4-ը 20-ի բաժանարարն է։ 20-ի բաժանարարներն են 1-ը, 2-ը, 4-ը, 5-ը, 10-ը և 20-ը։ 4-ի պատիկ են 4, 8, 12, 16, 20 թվերը։ Դրանք անվերջ են, այսինքն քանի հատ 4 գումարենք, կստանանք նրան պատիկ թիվ, կամ բազմապատկենք ցանկացած թիվ 4-ով, կստանանք 4-ին պատիկ թիվ։ Այսպիսով, երեխաներ, անցնում ենք հաջորդ առաջադրանքին, 120-ին, ուշադիր դիտիր Անիի և Աննայի աշխատանքները և փորձիր մեկնաբանել դրանք։ 5 անգամ 4 հավասար է 20-ի։ Տեսեք երեխաներ, 5 անգամ 4 նշանակում է 4-ը որպես միատեսակ գումարելի պետք է կրկնել 5 անգամ, 5 հատ 4 պիտի գումարել, կամ 4-ական 5 հատ, 4, 4, 4, 4, 4, 5 հատ 4 է, չէ, նշանակում է 4-ը կրկնված է 5 անգամ, 5 անգամ 4 հավասար է 20-ի։ 20-ը բաժանած 4-ի հավասար է 5-ի։ Եթե 20-ը 4-ական բաժանենք, կստանանք 5 խումբ, այսինքն 5 հատ կստանանք 20-ը բաժանած 4-ի
հավասար է 5-ի, նշանակում է 20-ը 4-ի հնգապատիկն է, 4-ը 20-ի բաժանարարն է։ Մնացած առաջադրանքները կկատարենք աշխատանքային տետրում։ Առաջադրանք 118-ը, հետևելով դասակարգում բերված օրինակին, հանումով պարզիր, թե քանի հատ 5 կա տրված թվի մեջ։ Վերցնում ենք 15-ը և 15-ից ամեն անգամ 5 հանելով հասնում ենք մինչև 0-ին։ 15-ից հանած 5 հավասար է 10-ի, 10-ից հանած 5 հավասար է 5-ի, 5-ից հանած 5 հավասար է 0-ի։ Հաշվենք, քանի հատ 5 հանեցինք, 1, 2, 3, ուրեմն 15-ի մեջ կա 3 հատ 5։ Հիմա 25-ից ենք հանում 5, 25-ից հանած 5 հավասար է 20-ի, 20-ից հանած 5 հավասար է 15-ի, 15-ից հանած 5 հավասար է 10-ի, 10-ից հանած 5 հավասար է 5-ի և 5-ից հանած 5 հավասար է 0-ի։ Հաշվում ենք 1, 2, 3, 4, 5, 25-ի մեջ 5-ը կա 5 հատ։ Նույն ձևով կատարում ենք 20-ը և 30-ը։ Այժմ կատարում ենք 122 համարի առաջադրանքը։ Հետևելով դասագրքում բերված օրինակին, գրիր այնպիսի հավասարություններ, որ արդյունքում ստանաս տրված թվի մի քանի պատիկ։ Այսինքն, սրանք երկրորդ արտադրիչներն են, մենք այս արտադրիչները բազմապատկում ենք, որքան որ ուզում ենք այդքան անգամ։ Օրինակ, 3-ը մի քանի արտահայտություն ես կազմել եմ։ 3 անգամ 3, այսինքն 3-ի եռապատիկն ենք գտել, հավասար է 9-ի։ 3-ի հնգապատիկը գտնելու համար 5 անգամ 3 ենք անում, հավասար է 15-ի։ 3-ի յոթնապատիկը գտնելու համար 7 անգամ 3 ենք բազմապատկում և ստանում 21։ Նույն ձևով հաջորդ համարները։ 5 անգամ 4 հավասար է 20, նշանակում է 4-ի հնգապատիկը 20-ն է, 4-ի ութնապատիկը 32 է, 4-ի կրկնապատիկը 8-ն է։ Նույն ձևով կատարում ենք բոլոր մնացած թվերի հետ։ Առաջադրանք 123-ը կատարիր գործողությունները։ Նայում ենք, երեխաներ, 2 անգամ 8 հավասար է 16, 8 անգամ 2 հավասար է 16։ Ինչ նկատեցինք, արտադրիչների տեղափոխական օրենքն է կիրառվել։ Եթե 2 8-ը հավասար է 16-ի, այսինքն 8-ին գումարած 8 հավասար է 16-ի, ուրեմն 8 հատ 2-ն էլ է հավասար 16-ի։ Եվ հիշում ենք, արտադրիչների տեղափոխությունից արտադրյալը չի փոխվում։ Նույն ձևով կատարում ենք մյուս համարները։ 3 անգամ 20 հավասար է 60-ի, այսինքն 3 հատ 20 գումարելիս ստանում ենք 60։ Եթե արտադրիչների տեղերը փոխենք, արտադրյալը չի փոխվում, նշանակում է 20 անգամ 3 նույնպես հավասար է 60-ի։ 15-ը բաժանած 5-ի, մտածում ենք 15-ից քանի հատ 5 կարելի է հանել, 3 հատ, ուրեմն 15-ը բաժանած 5-ի հավասար է 3-ի, 15-ը բաժանած 3-ի հավասար է 5-ի։ Այստեղ նույնպես կարելի է կիրառել մեր նախորդ գիտելիքները, երբ 5 անգամ 3 հավասար է 15-ի, 3 անգամ 5 հավասար է 15-ի, 15-ը բաժանած 5-ի հավասար է 3-ի և 15-ը բաժանած 3-ի հավասար է 5-ի, երբ կապ ենք ստեղծում 3 թվանշանների միջև։ Նույն ձևով կատարում ենք հաջորդ համարները, իսկ հիմա անցնենք խնդիրներին։ Խնդիր 124։ Կենդանաբանական այգում կապիկներին կերակրելու համար Հայկը գնեց 8 բանան, իսկ Կարենը 2 անգամ շատ, 2 անգամ շատ, այսինքն պետք է գտնենք 8-ի կրկնապատիկը։ Ընդամենը քանի բանան գնեցին նրանք։ 8 բանան գնել էր Հայկը 8։ Իսկ Կարենը չգիտենք քանի բանան է գնել, հարցական, բայց գիտենք, որ 2 անգամ շատ, սլակով ցույց ենք տալիս Հայկին։ Եվ ընդամենը Կարենն ու Հայկը միասին քանի բանան են գտել։ Նախ եւ առաջ որոշում ենք Կարենի գնած բանանը։ 2 անգամ 8-ը կլինի Կարենի գնած բանանի քանակը։ Հայկինն էլ 8 էր, 8-ին կգումարենք 2 անգամ 8 և կիմանանք, թե երկուսը միասին որքան են գնել։ 2 անգամ 8 հավասար է 16 բանան գնել է Կարենը, կավելացնենք նաև Հայկի գնած 8 բանանը և կիմանանք, որ երեխաները միասին գնել են 24 բանան։ Նույն ձևով կատարում ենք 125 համարի խնդրի լուծումը։ Տիկնիկ պատրաստելու համար Աննան օգտագործեց 6 մետր կապույտ և 4 անգամ ավելի կարմիր ժապավեն։ Կապույտ ժապավենը 6 մետր էր, կարմիրը չգիտենք որքան, բայց 4 անգամ ավելի, այսինքն պետք է գտնենք 6-ի քառապատիկը, 4 անգամ 6-ը կլինի կարմիր ժապավենի երկարությունը։
Որպեսզի իմանանք, թե ընդամենը քանի մետր ժապավեն է գնել, պետք է կապույտ ժապավենի երկարությանը 6 մետրին ավելացնենք կարմիր ժապավենի երկարությունը 4 անգամ 6-ը։ 4 անգամ 6-ը կլինի 24 մետր, այդքանը կարմիր ժապավենն էր, 6 մետրն էլ կգումարենք կապույտ ժապավենի երկարությունը և կիմանանք, որ տիկնիկ պատրաստելու համար անհրաժեշտ էր 30 մետր ժապավեն։ Առաջադրանք 126-ը։ Կատարիր անհրաժեշտ չափումներ և հաշվիր պատկերի կողմերի երկարությունների գումարը։ Նայում ենք առաջին պատկերին, տեսնում ենք, որ քառակուսի է, հիշում ենք մեր գիտելիքները քառակուսու կողմերի մասին։ Քառակուսին այն քառանկյունն է, որը ունի 4 ուղիղ անկյուն և բոլոր կողմերը իրար հավասար են։ Հաշվում ենք 2 սանտիմետր է 2, 2, 2, 2, այսինքն 2-ի քառապատիկը պիտի գտնենք, 4 հատ 2 ենք գումարում կամ 4 անգամ 2 ենք գրում, հավասար է 8 սանտիմետրի, քառակուսու բարակիցը 8 սանտիմետր է։ Նայում ենք մյուս պատկերին, սա ուղղանկյուն է, հիշում ենք, որ ուղղանկյան հանդիպակաց կողմերն են իրար հավասար, հանդիպակաց նշանակում է դեմ դիմաց գտնվող, ուղղահայաց կողմերը իրար են հավասար, հորիզոնական կողմերը իրար։ Չափում ենք, տեսնում ենք, որ ուղղահայաց կողմերը 2 սանտիմետր են, իսկ հորիզոնական կողմերը 6։ 2 սանտիմետրին գումարած 6 սանտիմետր գումարած 2 սանտիմետր գումարած 6 սանտիմետր հավասար է 16 սանտիմետրի։ Երբ մի փոքր մեծանանք և գործողությունները ավելի լավ սովորենք, մենք կիմանանք, որ 2 անգամ 2-ին կարելի է գումարել 2 անգամ 6։ Իսկ առաջադրանքի 2-ը կատարիր գործողությունները մենք վերհիշելու ենք մեր սյունակաձև գումարումն ու հանումը կարգային անցումով և առանց կարգային անցումի։ Այսօր էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։